բայց ես իրան բանակում ճիշտ ասած չեմ Մանրամասն քննարկմանը դրված 70 բողոք։ Պաշտպանության նախարարության կից հասարակական խորհուրդը քննության է առնում բոլոր դիմումները, նույնիսկ եթե դրանք առաջին հայացքից անհիմն են։ Հանձնաժողովը գործում է միայն զորակոչի հետ կապված։ Զորակոչի նա ավարտվում է հավաքները, օրինակ մենք նիստերը գումարում ենք այսօր հունիսի 20-ին, շարունակելու ենք մինչև հունիսի 27-ը ներառյալ։ Գեղամ Դոլուխանյանը ազատամարտիկ է։ Հիմա որդու ծառայելու ժամանակն է, շատ է ցանկանում նրան տեսնել զինվորական համազգեստով, սակայն մտավախություն ունի, որ որդու առողջական խնդիրները կխանգարեն նրա ծառայությանը։ Գովնաշերտ ժողովածները ավելի ստույգ և կոնկրետ գնահատվում են ՆՓ հետազոտության Եթե լինում է դրա հրաժեշտությունը, համաձայն գործով հրամանը դեպքի 16-րդ դրսվածի պետիտի, ենթակա է զորակոչի։ Պաշտպանության նախարարության առընթեր հասարակական խորհրդի նախագահը հիշեցրեց, որ իրենք վերջնական որոշում կայացնող մարմին չեն։ Գեղամ Հարությունյանի խոսքով խորհրդը միայն միջնորդի դեր է կատարում։ Հանձնաժողովի նիստերը դեռ բաց են, լրատվամիջոցները կարող են անարգել մասնակցել առանց նախապես համաձայնեցնելու, երկրորդ որ դիմում բողոքները քննարկվում են դիմումատների և զոմրածկոչիկների մասնակցությամբ, երրորդ որ մենք հետևում ենք իրավաչափ որոշումներ ընդունելու սկզբունքին, սա շատ կարևոր է զորակոչի գործընթացում, ինչը կապահովի օրինականության և արդարությանը նպաստելը։ Եթե նախարարությունը չի հաստատում խորհրդի որոշումը կամ ծնողները համաձայն չեն լինում խորհրդի որոշման հետ, կարող են դիմել անձամբ նախարարին։ Աղվան Ասոյան, Միքայել Թումանյան, Վանա Ավագյան, ժամը լրատվական։